Եթերում CBC FM-ի հայկական ծառայության նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Աթիրա Իսրաֆիլն է։ Խաղաղության համաձայնագրում Ղարաբաղի մասին որևէ դրույթ անընդունելի է։ Այս մասին ասել է Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևը Մյունխենում հեռուստաընկերություններին տված հարցազրույցում։ Երկրի ղեկավարը նշել է, որ հանդիպումը լավ է անցել։ Պատասխանելով լրագրողների հարցին, երկրի ղեկավարն ասել է. «Գլխավոր հարցն այն է, որ խաղաղության համաձայնագիրը պետք է կառուցվի միջազգային նորմերի և սկզբունքների հիման վրա»։ 3 օր առաջ մենք ստացել ենք Հայաստանի պատասխան առաջարկները մեր առաջարկների վերաբերյալ։ Հիմա մենք այն ուսումնասիրում ենք, հայտարարել է Իլհամ Ալիևը։ «Ի գիտություն բոլորի, Լեռնային Ղարաբաղ արտահայտությունն այլևս չի գործում։ Դա իրականում ռուսական արտահայտություն է։ Նագորնը նշանակում է Լեռնային, իսկ Ադրբիջանում չկա այնպիսի վարչական միավոր, ինչպիսին Լեռնային Ղարաբաղն է», ասել է երկրի ղեկավարը։ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Ղարաբաղի հայերը ադրբիջանի քաղաքացիներ են և կազմում են փոքրամասնություն։ Ադրբիջանը բազմազգ պետություն է։ Ադրբիջանում բոլոր փոքրամասնություններն ունեն հավասար իրավունքներ և արտոնություններ, այդ թվում մշակութային, լեզվային և անվտանգային», ընդգծել է երկրի ղեկավարը։ ՆԱՏՕ-ը մեկնաբանել են Ադրբիջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում կայացած, շարժելով սարեր անվտանգության ամրապնդում Հարավային Կովկասում պանելային քննարկմանը։ Այսպես, Կովկասում և Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան Թվիտերի իր էջում գրառում է կատարել. «Դա իսկապես արդյական է. Դա Հարավային Կովկասում կայունության ապահովման բանալին է. ՆԱՏՕ-ն աջակցում է Հայաստանի և Ադրբիջանի միջև հարաբերությունների կարգավորմանը», ասվում է գրառման մեջ։ Չնայած սրտաշունչ եղանակին, Խանքենդի Լաչին ճանապարհին 71-րդ օրն է շարունակվում է բողոքի ակցիան ընդդեմ Ադրբիջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում օգտակար հանածոնների, հանքավայրերի, ապօրինի շահգործման։ Անցած տարվա դեկտեմբերի 12-ի առավոտյան սկսված հանրահավաքը շարունակվել է փետրվարի 19-ի գիշերը։ Ակցիայի մասնակիցները ցուցադրում են ամուր կամք և հաստատակամություն։ Նրանց տրամադրվում է քնելու տեղ, տաք սնունդ։ Ցույցերի ընթացքում պահպանվում են անվտանգության կանոնները, գիշերվա ընթացքում միջատեպեր չեն գրանցվել։ Մենք մտադիր ենք շարունակել համագործակցությունը Միացյալ Նահանգների և Ադրբիջանի ժողովրդների միջև։ Այս մասին գրված է Ադրբիջանում Միացյալ Նահանգների դեսպանատան Facebook-յան էջում։ Երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 31-ամյակի կապակցությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների և Ադրբիջանի միջև դիվանագիտական հարաբերություններն են հաստատվել 1992 թվականի փետրվարի 19-ին։ «Մենք մտադիր ենք շարունակել համագործակցությունը այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են էներգետիկ անվտանգության ապահովումը, անդրազգային սպառնալիքների դեմ պայքարը, առևտրի և ներդրումների միջոցով բարեկեցության բարձրացումը, հիմնարար ազատություններին աջակցելը և Միացյալ Նահանգների և Ադրբիջանի ժողովրդների միջև հարաբերությունների հաստատումը», ասվում է հայտարարության մեջ։ Ադրբիջանցի փրկարարները եղբայրության շուրջօրյա օրինակ են ցուցադրում Քահրաման Մարաշում, այս մասին ասել է Թուրքիայի ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուն, արտակարգ իրավիճակների կանխարգելման և հետևանքների վերացման վարչության համակարգող կենտրոն կատարած այցի ժամանակ, որտեղ տեղադրված է նաև Ադրբիջանի արտակարգ իրավիճակների նախարարության անձնակազմը։ Նախարարը շնորհակալություն է հայտնել Ադրբիջանի փրկարարներին կատարած աշխատանքի համար։ «Այստեղ փրկարարների մասին խոսում են որպես հերոսների. Շնորհակալություն բոլորին. Դուք պլատակների տակից շատ մարդկաց եք փրկել. Մենք տեսանք այս ամենը. Դուք մեզ ուժ տվեցիք», ասել է Սուլեյման Սոյլուն։ Ադրբիջանի արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարները շարունակում են եղբայրական երկրում տեղի ունեցած հզոր երկրաշարժի հետևանքների վերացման աշխատանքները։ Ադրբիջանի արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնել են, որ Քահրաման Մարաշում և Հաթայում իրականացված որոնողափրկարարական աշխատանքների արդյունքում ընդհանուր առմամբ պլատակներից դուրս է բերվել 53 մարդ, ինչպես նաև 780 դի։ Ադրբիջանից ուղարկված մարդասիրական օգնության հերթական խմբականակը հասել է Թուրքիայի Քահրամանմարաշ քաղաք։ Այս մասին հայտարարել է Բաքվում Թուրքիայի դեսպան Ջահիդ Բախչին։ Նա նշել է, որ Ադրբիջանի տարբեր քաղաքներից ուղարկված 14 բնակելի կոնտեյներ արդեն Քահրամանմարաշում են։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։
Հետևեք մեր նորերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշերոնի թերակղզում սպասվում է անպամացություն, հիմնականում առանց տեղումների եղանակ։ Հարավարևելյան քամին երեկոյան ժամերին կուժեղանա։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 4-6, ցերեկը 11-16 աստիճան տաքություն։ Ադրբիջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ։ Սակայն երեկոյան ժամերին ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 2-6, ցերեկը 12-17 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 5-10 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքենդում ջերմաստիճանը 3-4 աստիճան տաքություն։ Աղդամում, Ֆիզուլիում 7, Ջաբրայելում, Զանգիլանում, Բուբատլիում 5-7 աստիճան տաքություն։ Լաչինում եւ Քելվաճարում օդի ջերմաստիճանը կկազմի 2-3 աստիճան ցուրտ։ Արդյոք 2 ու 7 FM